1950, 60, 70-ական թվականներին Երևան քաղաքում լինում էին նաև բակային կռիվներ։ Այսինքն մի թաղը գնում էր մյուս թաղի դեմ կռիվ։ Օրինակ կարող էին կոնդեցիները հավաքվել և գնալ Սարի թաղի դեմ կռիվ։ Դա ինչ որտեղ զավեշտի էր նման, քանի որ թաղերը իրարից էլ բավականին հեռու էին։ 60-70-ական թվականների ամենանշանավոր կռիվներից մեկը եղել է Պլանի գլխի և Շրջանայինի տղաների կռիվը, որը եղել է Պոլիտեխնիկի բակում գտնվող բաղնիքի տարածքում։ Կռիվը իրոք զավեշտալի էր, քանի որ Պլանի գլուխը և Շրջանայինը համարյա նույն թաղն էին։ Համարյա բոլոր այդ տղաները սովորում էին միևնույն դպրոցներում։ Այդ տարածաշրջանում ընդամենը 4 դպրոց կար՝ Գրիբաեդովի անվան դպրոցը, Խաչատուր Աբովյանի անվան դպրոցը, Կրուպսկայի անվան դպրոցը և Աճարյանի անվան դպրոցը։ Այսինքն մարդիկ ուղղակի հենց այնպես ելնում էին իրար դեմ։ Երևի պատճառը պարապ լինելն էր։